Ազգային ժողովի մեծ արգոնախագահություն, ես ուզում եմ երեցի սկսեմ Արամ Վարդևանյանի վերջին խոսքից, որտեղ պարոն Վարդևանյանը ազգային ժողովում հանդես եկավ որպես Ռոբերտ Քոչարյանի փաստաբան, բայց նաև սկսեց այն դրվագներից կերտելով Ռոբերտ Քոչարյանի համար կենսագրության նոր դրվագներ, Շուշիի ուրեմն գրավմանը մասնակից լինելու դրվագներ։ Եթե այդպես սա, պարոն Վարդևանը գուցե հիշեցներ, որ ջոկատի կամ ոչ ստորաբաժանման շրջանակներում է մասնակցել, որտեղ այդ ժամանակ պետական պահպանության կոմիտեն դեռ ձևորված չէր և շատ ավելի ուշ է ձևորվել և այլ հանգամանքներում։ Եվ եթե խնդիրը դրված Ռոբերտ Քոչարյանի կերպարին անդրադառնալ, գուցե սկսենք շատ ավելի վաղ շրջանից, երբ որ ինքը հայոց համազգային շարժման անդամ էր և պատգամավոր ընտրվում հայոց համազգային շարժման, ուրեմն, կողմից, լորիից, այդպես էր։ Հիմա չեմ ուզում շարունակեմ պարոն Վարդևանյանի ուրեմն մեղադրանքները, մարտի 1-0038 հրաման, եւս 1-0 պարզում է կա եւս 1 հրաման, բայց պարոն Վարդևանյանը գուցե պետք է նշեր, որ մարտի 1-ը դեռ բացահայտված չի նաև իրենց փաստաբանական խմբի ջանքերով, որտեղ այդ հատորները մնացին մեր ժողովրդից անհասանելի, հեռուպայացին, գնացին սարմական դատարանում իրենց սիրելի Հրեր Թոմասյանի աջակցությամբ և մյուսների, կարողացան 301 հրամանը հանել, ոնց որ թե այդ սահմանադրական փոփոխությունը չէր արվել Դավիթ Հարությունյանի և Հրեր Թոմասյանի կողմից սահմանադրական փոփոխությունների շրջանակում։ Հիմա ինչ այն ժամանակ պետք էր, հետո պետք չի, որտեղ Ռոբերտ Քոչարյանի անձեռնմխ խելության խնդիր կար, մեկ մարտի 1-ի գործընթացին, այնուամենայնիվ մենք նորից անդրադառնալու ենք գուցե այլ դրվագներով եւս։ Այդ գործի մեջ բնականաբար նաեւ այլ մեղադրվողներ կան, պարոն Օհանյանը, որպես այն ժամանակ գլխավոր շտաբի պետ, Արմեն Գևորգյանը, Յուրի Խաչատուրովը, Միքայել Հարությունյանը, հիմա խոսվում է Վիգեն Սարգսյանի և Միքայել Հարությունյանի մասին։ Վիգեն Սարգսյան, վերադարձիր տուն, որովհետև քո 1000 դրամների ծրագիրը ոնց որ թե նկարագրվեց, որ քո գրպանից է տրվում և ոչ թե մեր ժողովրդի հավաքած ամենամսյա գումարների շնորհիվ։ Միքայել Հարությունյան, նորից եմ կրկնում, Հրանուշ Հակոբյանի ականջը կանչի, տուն վերադարձեք, դուք պաշտպանության նախարար եք եղել, նախարարները օտարության մեջ պետք է չլինեն, էլ ոնց ասենք, պետք է գան, որպեսզի լինեն Հայաստանի հանրապետությունը, որտեղ նրանք զբաղեցրել են այնպիսի պաշտոններ, որոնք տնօրինում են շատ մեծ գաղտնիքների և գաղտնիության ժամանակաշրջանը ավարտված չի։ Հիմա Գեղամ Նազարյանը, պարոն Նազարյան, դուք խոսում եք, որ 4 օր հետո պետք է կանգնեք, գլխավոր շտաբի և պաշտպանության նախարարության խնդիրը ոչ թե օր առաջ մարտերը կանգնացնելը, որտեղ մարտերը մենք չենք սկսել և մենք չենք տնորինում այդ հարձակողական տրամաբանությունը, պետք է գլխավոր շտաբը կառավարեր գործողությունները, ես իմ ծրագրային ելույթում նշեցի, նախկինում մենք ունեցել ենք շատ ավելի ծանր պահեր, բայց հաղթահարել ենք դա, որովհետև այդպես խնդիր չի դրվել մեր զինվորականության կողմից, կանգնեք էլ չեն կարող կրվենք, որտեղ սպառազինությունը ավարտվում է։ Մի օրվա սպառազինություն եք ունեցել, մարդիկ գնացել են նույնիսկ հարևան հանրապետություն արագ հետենեք է, մի բուռ փամփուշտի համար, բայց խնդիրը դրա մեջ չի եղել, խնդիրը այդ նպատակը իրացվել է և այս պատերազմի ընթացքում քննարկումները կանգնելու չկանգնելու հնարավորությունների մասին ամուսնական խորհրդի շրջանակներում իրականացրվել է նաև Նիկոլ Փաշինյանի կողմից, նաև արտախորհրդանական ուժերի խորհրդանական ընդդիմության լայն քաղաքացիական հասարակության հետ լուծումներ գտնվել են, գերտերություններ ուզեցել են կանգնեցնել, կանգնեցրեցին, չէ՞ չէ, որտեվ հակառակորդ իր առավելությունները ֆիքսել էր թե սպառազինության, թե նաև իր հաջողություններ բռնցրել և շարունակում էր։ Հիմա անթադ մեղադրենք առաջնագծի ինժեներական կառույցներ և այլն, այնտեղ շատ բան են գտնելու, դրա համար 44-օրյա պատերազմի հանգամանքները ուսումնասիրող քննիչ անձնաժողովը պետք է ունենա լայն լեգիտիմությամբ օժտված հնարավորություններ։ Եթե շարժվենք կանոնակարգ օրենքով, դա նույն ձևաչափը պետք է լինի, ընդլայնված ըստ կանոնակարգ օրենքի, դա իրավասո իրականացնի միայն պաշտպանության և վտանգության հանձնաժողովը։ Խորհրդանական վերահսկողության մասին լավագույն օրինակը հանձնաժողովի, դա իրականացվել է ապրիլյան քննիչ անձնաժողովի շրջանակում զինված ուժերի նկատմամբ վերահսկողություն իրականացնելու առումով, որոնք Գեղամ Մանուկյանը շատ բացաշունչ ելույթ ունեցավ, ես ընկալում եմ,
Գեղամ Մանուկյանի ելույթի բովանդակային մասը, որովհետև ինքին ուսումնականից եղել է հեղափոխական դաշնակցության անդամ, որը Գարսվիկ Մինասյանը եղել է շատ ավելի ուշ ենթադրում է։ Բայց Գեղամ Մանուկյանը ճանապարհ անցել է եւ նույնիսկ դատապարտվել է դրոյի գործով եւ ազատվել է Ռոբերտ Քոչարյանի Հայաստան գալուց հետո հանգամանքների բերումով։ Եվ այդպես էլի շատեր է, բայց ես չեմ ուզում անդրադառնալ դրոյի գործին, մյուս գործերին, առաջ պետք է նայենք, թե չէ։ Եվ առաջ նայելու համար ես ուզում եմ հիշեցնեմ, որ իմ երեկվա ծրագրային ելույթի մեջ շատ հետաքրքիր ոչ միայն բանակին վերաբերվող, նաև ազգային ընտանգության, հայեցակարգային դրույթներ կային, որոնք մենք չքննարկեցինք։ Մենք ոնց որ թե շարունակում ենք նախընտրական քարոզարշավ։ Չէ, մենք հիմա ձեռում ենք հանձնաժողովի հանձնաժողովներ, որոնք պետք է շարունակեն աշխատանքը պարլամենտում։ Ուստի, գամ այն եզրափակիչ ելույթի բուն բովանդակային մասին, որը պատրաստել է հենց վաղվա համար, մեր ապագայի համար։ Իմ նախկին ելույթներում բազմիցս նշել եմ, որ հոկտեմբերի 27-ի ոչնչացումից հետո մեր պետության անվտանգային ողջ ժամակարգը գլխի վայր շրջվեց։ Այսուհետև պետական կառավարման ենթակառուցվածքներում տարիներ շարունակ տիրած անտարբեր և անպատասխանատու վերաբերմունքի դրսևորումները հանգեցրեցին մեր երկրի անվտանգության թուլացմանը։ Եվ նույնիսկ հիմա հետպատերազմյան շրջանում դրանց հաղթահարման ճանապարհին դեռևս ակնհայտ դիմադրություն կա պետական համակարգում, բանակում, կրթական համակարգում և այլուր։ Այնինչ մեր երկրի ապագայի հեռանկարները կերտելու համար օր առաջ պետք են պետական մտածողության և բարեխղճության որակներ ունեցող գործիչներ։ Վազգեն Սարգսյանն ասում էր, ես եմ մտնում քաղաքականություն, որ բանակը չմտցնեն։ Ազգային ժողովում գտնվող ընդդիմությունը բազմիցս նշում է, որ բանակը չպիտի քաղաքանացվի։ Բոլորս ենք հիշում, որ 44-օրյա պատերազմից հետո այդ ժամանակ դեռևս արտախորհրդանական ընդդիմությունը ոչ միայն չդատապարտեց գլխավոր շտաբի քաղաքական բնույթի հայտարարությունը, այլև կոչ արեց գլխավոր շտաբի նախկին պետ Օնիկ Գասպանին բանակի միջոցով իշխանությունը բռնազավթել։ Սա պատմում է, որ տասնամյակներ շարունակ բանակը եղել է քաղաքանացված, օգտագործվել է տարատեսակ քաղաքական նպատակներով և հանդես եկել որպես օրվա իշխանության սպասարկում։ Թե ազգային ժողովը, թե կառավարությունը և թե հանձնաժողովը հսկայական ալիք ունի բանակը ցանկացած գնով քաղաքականությունից հեռու պահելու ուղղությամբ։ Պետք է անվերապահորեն աջակցել զինված ուժերին, սակայն սա որևէ կերպ չի ենթադրում քաղաքական ակնկալիքներ ունենալ բանակից։ Հանձնաժողովի գլխավոր առաջնահերթություններից եմ համարում նաև զինված ուժերում կոռուպցիայի դեմ արդյունավետ պայքարի գործիքակազմի մշակումը։ Որևէ բան չի մոռացվել և տարիների ընթացքում բանակից գողացվածը վերադարձվելու է բանակ։ Անկախ նրանից, թե այս պահին ինչ կարգավիճակում են գտնվում զինված ուժերը տասնամյակներով թալանողները։ Հուսով եմ, որ բանակից թալանվածը հնարավորինս շուտ կհանձնվի բանակի տնօրին մանը, նախքան ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագնձման մասին Հայաստանի Հանրապետության օրենքի տարածումը դրանց վրա։ Մեկ նախաձեռնությամբ հանդես գա, որ հանձնաժողովի նախագահը ընտրվելու դեպքում հանձնաժողովի արտագնանիստ կուզեմ կազմակերպեմ Վահագնի թաղամասում, Մոնումենտում, Սևանի ավազանում, և որպեսզի մենք այդ խոսակցությունները դադարեցնենք, սա պատկանում է այս զինվորականին, այն զինվորականին, որպեսզի մենք մաքրենք այդ էջը և գնանք առաջ։ Հաջորդ քայլով կարևորում եմ յուրաքանչյուրիս պատասխանատվության աստիճանական գիտակցումն ունկալում եմ մեր երկրի կայացման գործում, խուսափելով ավելորդ ցուցադրողականությունից այս պահին յուրաքանչյուրիս խնդիրը պետք է լինի մեր երկրի անվտանգության համակարգի ամբողջական վերականգնումը, բանակի հզորացումը, որի տակ պետք է հասկանալ ոչ միայն նորագույն սպառազինության ձեռքբերում, այլև զինվորական համազգերտ կրող անձի արժեհամակարգի փոփոխություն, բարձր ինտելեկտ, պատասխանատվության զգացում, պետականապետ մտածողություն, ինչպես նաև հաղթանակի ու պարտության մասին առողջ պատկերացումներ։ Այս գործընթացում հավասարապես կարևորում եմ թե ներքին, թե սփյուռքի ներուժի կենտրոնացումը։ Աշխարհասփյուռ հայության գիտական մտքի կիրառմամբ բանակը ձեռք կբերի մասնագիտական նոր գիտելիքներ, որոնք գործի կդրվեն ռազմաարդյունաբերական համալիրը զարգացնելու, նոր զինատեսակներու ռազմական տեխնիկա ստեղծելու նպատակով։ Այնուամենայնիվ 21-րդ դարում նորագույն ռազմատեխնիկական պարտադիր, բայց ոչ բավարար պայման է հզոր բանակ կառուցելու համար։
աշխարհի նոր իրողությունները թելադրում են մշտական ինտելեկտուալ աճ եւ պրակտիկ գիտելիքների շարունակական հարստացում։ Ռազմական տեխնիկան, ֆիզիկական պատրաստվածությունը ուժեղ բանակի կարևոր բաղադրիչներ են, սակայն պետք է ընդունել, որ առանց արժեհամակարգային հիմքի, հոգեբանական կոփվածության ու գիտական հենքի անհնար է հասնել նշանակալի հաջողությունների։ Ես ուզում եմ նաև անդրադառնալ պարոն Մամիջանյանի բարձրացած խնդրին, ՆԱՏՕ-ի խորհրդանական վեհաժողովի հետ կապված։ Պարոն Մամիջանյան, դուք քարտուղարության մեր խորհրդաժողովի քարտուղարության մեջ կգտնեք մեր նիստի, հա, հարցի, ուրեմն մասնակցության հնարավորությունը, որը մերժվեց եւ մեզ եւ Ադրբեջանի համար, որովհետեւ այդ հարցը նախատեսված էր Միրչա Ջոնայի, ուրեմն, տալու համար ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի տեղակալին, այդ հնարավորությունը մեզ չունեցանք, բայց մեր պաշտպանության հանձնաժողովի էջում դուք կտեսնեք նաև այն բոլոր նամակագրությունները, որոնք մենք ունեցել ենք խորհրդաժողովի երկու նախագաների հետ կապված Թուրքիայի մասնակցության, ահաբեկչիչների մասնակցության եւ այլ մյուս հարցերի, որը ունեցել է նաեւ պատասխաններ։ Դե ժամանակը սպառվել է, պարոն Քոչարյան։